Ορίστε, τι είναι η σενιά που έχω εδώ. Η σενιά είναι η σενιά που έχω εδώ. Η σενιά Մի չեմ ուզում այն հասկանալ վերջին միջադեպի հետ կապված ասացին որ պետք է հասկողություն լինի մանկապարտեզներում բայց մենք անարգել ներս մտանք մեզ ոչ ոք չդիմավորեց ծնողների ընդունելության ժամն է երեխաների բայց մենք հասուն մարդիկ ենք մտանք ոչ մեկ չհարցրեց երեխա չկար մեզ հետ այսինքն չի հասկանում նորից որևէ միջադեպ տեղի չի ունեցել հասկացա հա հա հիմա մեր ծնողների ժամն է երեխաներին վերում են մանկապարտեզ Գրամար բարևձեզ։ Գրամար մեր մուտքը անարգել անցնում են բոլորը։ Վերջին միջադեպի հետ կապված հետո փակվում է դուռը։ Եթե ինչ որ մեկի հետ նորից ներս մտնեն, մարդիկ ովքեր վտանգավոր են։ Ինչ է կանելու։ Կարող ենք էլ ենք վտանգավոր։ Հասկանալի է, այսինքն հա, ինչպես Մենք այդ ժամից հետո դուրը փակում ենք, դարպասը փակվում է, դուրը փակվում է։ Ես հասկանում եմ, նկատի ունեմ, բոլոր ծնողների հետ մտնում են մարդիկ, ովքեր որ ձեզ պետք չեն, կոպիտ ասել։ Դա ոնց է վերա։ Ինչից պարզեցիք, մեր խոհարարն է ձեզ նկատել։ Խոհարարը։ Մենք անցած միջև խոհարար ենք, որում ձեր դրան մոտ։ Չէ, այստեղ, այստեղ։ Ես վերևում եմ։ Ես վերևում եմ։ Դուք վերևում եք։ Լավ, սրանից հետո էլի մենք փակենք պահում։ Հիմա ժամը միջև 10-ը մեր ընդունելությունը ավարտվում է, մենք դուրը փակում ենք, դարպասը փակում ենք։ Հետո երբ ես կանգնում եմ ես դրան մոտ ընդունելության ժամանակ, որպես բուժքույր կանգնում եմ, ստուգում եմ երեխեքին, թողում եմ, մի քիչ առաջ մտավ այդպես, ուղղակի ցուրտ է, որը որ շատ բաց եմ թողնում, չեմ թագում, մրցում եմ ես եմ մտավ, եթե չէ կանգնում եմ երեխեքին ընդունելության ժամանակ, իսկ ես բոլոր ծնողներին ճանաչում եմ Հենց դա էլ խնդիրը, որ մեզ ոչ ոք չէր ճանաչում, ու մենք անցանք առաջ։ Բաղը բանալեք դուք։ Ձեր 260 երեխայի հետ կապված ծնողներին բոլորին կարողա պապիկն ա տատիկն ա ասենք տանում միգուցե եւ գրիպենք բայց մենք միշտ դուրը փակում ենք այս ժամին պահակը այստեղ չի լինում գիշերային պահակը բայց ճիշտ չի լինի որ այս ժամին էլ լինի դե որովհետեւ հիմա հոսքը այս ժամին ա հետո եթե ինչ որ մի բան լինի նյութական վնաս է կրելու բայց հասկանալի է բայց մեր բուժքույրն ա այստեղ լինում մտավ մանկավարժին բանուներ ասելու դրա համար այստեղ չէր թե չէ միշտ այստեղ ա